Արցախում Հայաստանից զորակոչված ժամկետային զինծառայողներ չեն լինի, իսկ պատերազմի ընթացքում պաշտպանության բանակին օգնելու համար Արցախ գնացած ստորաբաժանումների Հայաստան վերադառնալու գործընթացը կավարտվի սեպտեմբերին։ Armen Press-ին տված հարցազրույցում հայտարարել է Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը։ Հրադադարի հաստատումից եւ Ղարաբաղում Ռուսաստանի խաղաղապահ կոնտինգենտի տեղակայումից հետո Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումների դուրսբերումը Ղարաբաղից տրամաբանական է։ Ինչ վերաբերում է պաշտպանության բանակին, այն Լեռնային Ղարաբաղում եղել է եւ շարունակում այնտեղ մնալ։ Ապա Արմեն Գրիգորյանն ավելացրել է, որ այնուամենայնիվ Հայաստանից պաշտպանության բանակ պայմանագրայիններ չեն զորակոչվում։ Լեռնային Ղարաբաղը տեղում է կազմակերպում պայմանագրայինների ներգրավումը։ ԱԽ քարտուղարը պնդել է, որ անվտանգության առումով ոչինչ չի փոխվում Արցախում, որով հետև այնտեղ նախկինում էլ անվտանգության ապահովման գործը եղել է պաշտպանության բանակի ուսերին։ Ապա հավելել է, որ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերի տեղակայումը պիտի անվտանգության երաշխիք լինի։ Դիտարկմանը, թե մարտին ռուս խաղաղապահների ներկայությամբ ադրբեջանական ուժերի առաջխաղացումը փարուխի ուղղությամբ ցույց տվեց, որ դա այդպես չէ, պաշտոնյան արձագանքել է։ Փարուխի դեպքերը 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության կոպիտ խախտում են։ Ռուսաստանի Դաշնությունը մեզ հավաստիացրել է, որ ներխուժած ադրբեջանական ուժերը պետք է դուրս գան այնտեղից, և մենք հույս ունենք, որ խաղաղապահ ուժերը կապահովեն ապօրինի ներխուժած ստորաբաժանումների դուրսբերումը խաղաղապահ ուժերի պատասխանատվության գոտուց։ Ermenistan tarafı Armen Grigoryan-ի Ղարաբաղի զորակոչի թեմայով հարցազրույցը հաջորդում է անցյալ շաբաթվա վերջին Ադրբեջանի նախագահի ծավալուն ելույթին, որտեղ նա հայտարարել էր, որ 44-օրյա պատերազմից ավելի քան 1.5 տարի անց Հայաստանը դեռ չի կատարել ստանդարտ պարտավորությունները։ Մինչդեռ Ռուսաստանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչը հենց Բաքվում էր խոստացել, թե հայկական զորքերը մինչև հունիս դուրս կբերվեն Ղարաբաղից։ Դուժդու Ermənistanın bizim təkliflərimizi Հայաստանը որպես պատերազմում պարտված կողմ պարտավորություններ է ստանձնել, որոնք հստակ ամրագրված են նոյեմբերի 10-ի հայտարարությամբ։ Դրանցից մեկը հայկական զինված ուժերի դուրսբերումն է Ղարաբաղից, սակայն մինչ օրս դա չի իրագործվել։ Մենք բազմից բարձրացրել ենք այս հարցը, սակայն Հայաստանը ձգձգում է։ Քաղաքագետ Տիգրան Գրիգորյանը նկատում է, որ անվտանգության խորհրդի քարտուղարի հայտարարությունը նստեյության նորություն չէ, պաշտոնական Երևանն առաջին անգամ չէ, որ խոսում է Հայաստանից Արցախ ժամկետայիններ չտանելու մասին։ Ակնհայտ է նաև, որ այս հարցը քննարկվել է Բայրամով Միրզոյան հանդիպման ընթացքում, որը տեղի է ունեցել Թբիլիսիում։ Այդ մասին կա հիշատակում, օրինակ Ադրբեջանի արտգործնախարարության կողմից տարածված հաղորդագրության մեջ հանդիպումից հետո։ Եվ պարզ է, որ Ադրբեջանը սպառնալիքի լեզվով է խոսում Հայաստանի հետ, և Գրիգորյանի այդ հայտարարությունը ավելի շատ դիվանագիտական բնույթի հայտարարություն էր, որովհետև ինչ որ նորություն ինքը այդ հայտարարության մեջ չի ասել։ Քաղաքագետը նաև նկատում է, որ Ադրբեջանի նախագահը հայկական զորքերի մասին խոսելիս չի տարանջատում Հայաստանի և Արցախի զինված ուժերը, ակնկալելով, թե պաշտպանության բանակը պետք է զինաթափվի։ Հայաստանի իշխանությունները ընդհակառակը նշում են, որ պաշտպանության բանակը մնալու է իր տեղում։ Չնայած նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ պաշտպանության բանակի մասին որևէ հիշատակում չկա, դե կարծում եմ առնվազն միջնորդ երկրների կողմից, ովքեր ակտիվորեն զբաղվում են մեր հակամարտությամբ, կա անկալում, որ առանց պաշտպանության բանակի գոյության Արցախում անվտանգության ապահովման գործընթացը բավականին դժվար է լինելու։ Կարևոր այն է, որ նմանատիպ ընկալում կարծում եմ գոյություն ունի առաջին հերթին Ռուսաստանի մոտ, որովհետև եթե Ռուսաստանի մոտ այդպիսի ընկալում գոյություն չունենա, պաշտպանության բանակը պարզապես գոյություն չի ունենալու։ Դեռևս անցյալ ամսվա ավարտին ամառային զորակոչի հերթական փուլի ընթացքում Հայաստանի զինված ուժերից հայտարարել էին, որ օգոստոսի 30-ից Արցախում այլևս Հայաստանից ժամկետային զինծառայողներ չէին լինելու։ Նշվել էր, որ Արցախի պաշտպանության բանակի բոլոր թափուր հաստիկները համալրվում են, ծառայությունը կազմակերպվում է պայմանագրային զինծառայողների միջոցով։